Պարոն Սարգսյան գնալու վիճակը վատթարանում է, կլանավորել ընդամենը։ Մի քիչ կպատմեք ձեր պլանների մասին, ասելու վերջ էլի։ Օրինակ դաշինքներ, չգիտեմ, մի ինչ տարբերակներ եք մտածում, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությանը տուն ուղարկեք, օրինակ։ Ինչ ռեալ գործընթացներ կան, օրինակ, ինչ պլաններ կան։ Մենք այլ պլան չունենք, քան իմպիչմենտի գործընթացը առաջ տանելը։ Եթե ուրիշներ այլ պլաններ ունեն, այլ առաջարկություններ ունեն, մենք հաճույքով դա կլսենք։ Ինչ էիք ասում։ Պարոն Սարգսյան, գնալով վիճակը երկրի կարծես վատանում է, էլ եկեղեցու դեմ արշավ, էլ կալանավորներ, քաղաքական հետապնդումներ, հա, այսպես քրեականի տակ։ Այս ամենում դուք ձեզ երբ որ մնում եք մենակ, մեղավորության զգացում ունենում եք։ Եթե նույնիսկ այս փոքր խմբում մեկը կա, որ ինքը կասի երբեք ինքը մեղավոր չի եղել, Դե 18 թվի իրադարձությունների շուրջ։ Շատ լավ։ Ձեզ այս գործով արդարացրած դատավորի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցվեց եւ նա հեռացվեց դատական համակարգից։ Մտավախություն չունեք, որ եթե ձեզ մյուս դատավորներն էլ արդարացնեն, նույն ճակատագրին կարժանանան։ Բայց ես ինչ կարող եմ այդտեղ անել։ Դատավորները իրենք են որոշում արդարադատություն ապահովել, թե անձնական անվտանգություն։ Պարոն Հովհաննավանքում տեղի ունեցածը, Հովհաննավանքում տեղի ունեցածը, Հովհաննավանքում տեղի ունեցածին ինչպես եք վերաբերում։ Չեմ էլ ուզում այդ հայտարարության արձագանքել։ Նորից է գնալու, պարոն նախագահ։